MAN Truck and Bus SE պաշտոնական ներկայացուցիչ Euro Truck ընկերությունը Հայաստանում պաշտոնապես բացեց նոր MAN Armenia սպասարկման կենտրոնը։ 4 միլիոն եվրո ներդրմամբ նոր կոնցեպտ սպասարկման կենտրոնը կառուցվել է գերմանական և միջազգային չափանիշներին համապատասխան։ It's an honor. Սա շատ կարևոր հանգրվան է տարածաշրջանում սպասարկելու հաճախորդներին։ Գերմանական ինժեներիա և տեխնոլոգիա, նորագույն ամենաբարձր չափանիշներով կառուցված սպասարկման կենտրոնը կապահովի նոր որակ, անվտանգություն հաճախորդների համար։ Ռազմավարական նշանակության հյուսիս-հարավ մայրուղում գտնվող նոր կենտրոնը կնպաստի Հայաստանով բեռնափոխադրումների աճին, կխթանի օտարերկրյա լոգիստիկ ընկերությունների ներգրավմանը։ Մեր ընկերությունը ունի հնարավորություն աշխատանքները իրականացնել թե կենտրոնում և թե շրջիկ մեքենաներով, որոնք հագեցած են տեխնիկական գործիքներով, սարքավորումներով։ Շուկայի աճող պահանջարկ, սպասարկման որակի բարձրացման անհրաժեշտություն, տարածաշրջանային զարգացման հեռանկար, շուկայի աճող պահանջարկ, սպասարկման որակի բարձրացման անհրաժեշտություն, տարածաշրջանային զարգացման հեռանկար։ Սրանք այն հիմնական գործոններն են, որոնք ազդեցին ընկերության գործունեության ընդլայնման վրա։ Մեր ընկերությունում ներդրված նոր տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս կրճատել աշխատանքի ժամանակը, ապահովելով որակը և արդյունավետությունը։ 13 հազար քառակուսի մետր տարածքի վրա կառուցված նոր MAN սպասարկման կենտրոնի շենքային հատվածը 2600 քառակուսի մետր է, հագեցած Գերմանիայից, Իտալիայից և եվրոպական այլ երկրներից ներկրված առաջատար սարքավորումներով և տեխնոլոգիաներով։ Կիրառվում են ժամանակակից և ավտոմատացված համակարգեր, որոնք ապահովում են բարձր ճշտություն և արդյունավետ սպասարկում։ Նոր կենտրոնի կառուցումը թույլ է տալիս ապահովել եվրոպական ստանդարտներին համապատասխան սպասարկում և տեխնիկական աջակցություն։ Նոր կենտրոնը հնարավորություն կտա ոչ միայն սպասարկել Հայաստանի, միևնույն ժամանակ այլ երկրների տարանցիկ բեռնատարները, ընդլայնելով ընկերության ազդեցության գոտին և մրցունակությունը տարածաշրջանում, ԱՊՀ երկրների շրջանում։ Նայիրի Մուրադյան, Ժամը լրատվական։